24 ժամ պահեցինք տավարի մսերը պրեսի տակ, հիմա հանում ենք։ Ահա, մսերը շատ լավ պրեսը վերցրել են։ Այն ուռած հաստ մսերն էին, հələ ոնց ենք ձգել, բարակ էլ է։ Առաջի կտորը շատ լավն է։ Եվ երկրորդ կտորը։ Երկրորդ կտորի այստեղ ճաք էր ինքը լավ, հələ ճաքը ինքը լավ, պրեսը դնելուց արդեն հավաքել է իրար վրա։ Պրեսի հիմնական առավելություններից մեկը հենց դրա մեջ է, որ շատ լավ ձգելով մենք իր արտաքին տեսքը, իր կլորությունը կարող ենք պահպանել։ Մսերը հիմա թելում ենք։ Առաջի կտորը լեն կողմից, հաստ կողմից, ոնց որ սովորացրել եմ։ Մեկ էլ երկրորդ կտորը։ Ահա, երկու սիրուն կտորներ է, գեղեցիկ։ Շատ սիրուն կտորներ են։ 10 օր կչորացնենք, հետո միասին կպատրաստենք չամանը։